Օգոստոսի 12-ին ժամը 7-ից 35-ին ոստիկանությունը ահազանգ էր ստացվել, որ Դավիթ Հաշենի առաջին թաղամասի 18 շենքի հետնամասում գլխի վնասվածքով կինկա գետնին ընկած։ Մեկնած օպերատիվ խումբը նշված վայրում հայտնաբերել է կնոջ դիակ, արտաքին զնությամբ դիակի վրա հայտնաբերվել են քերծվածքի հետքեր։ Պարզվել է, որ մահացածը նույն թաղամասի 46-ամյա բնակչուհի է։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Մաշտոցի բաժնի քրեական հետախույզների, Մաշտոցի քնչական բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ օգոստոսի 11-ի ժամը 20-ից օգոստոսի 12-ի ժամը 3-ն ընկած ժամանակահատվածում Դավիթ Հաշեն թաղամասի բնակիչներ 35-ամյա, 41-ամյա և 39-ամյա 3 տղամարդ խեղտամահ են արել 46-ամյա կնոջը։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, 3 տղամարդիկ կալանավորվել են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։